Բարևձեցի, ես եթե Անժելա Թովմասյանը, մենք եթերում ենք, մեզ կարող եք հետևել հայելիքետևի YouTube-յան էջում, ոչ միայն այդ էջում, այլ էջերում եւս։ Իմ հյուրն է դեմոկրատական կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը։ Բարևձեցի, պարոն Սարգսյան, շնորհակալ եմ համաձայնեցի գալ այս զրույցին։ Գլխավոր պատահածը, երբ որ խոսում է, հաջորդ օրը խճճվում է, որտեղ մարդ չգիտի որտեղից սկսի։ Ասենք աբսուրդային այնպիսի բաներ է ասում, Հայաստանի քաղաքացիները դուգանքի մատերիալ չեն, եւ ասում է մի մարդ, ում ժամանակ գիտեք, ինչքան շատացել են դուգանքները, ինչքան բարձրացել են, եւ մի անզարություն, որ այսպիսի կոչերով անով եկել է իշխանության, փակում է իր ներքնաշորով, իր տնեցների ներքնաշորով, չգիտեմ ինչով փակում է տեսախցիկները, հիմա դեմագոգիան, ժուլիկությունը, ավանտյուրան, քիչ առաջ դա ասում, որ պետք է դիմել տարբեր լեզուներով մարդկությանը դիմել, ասենք որ պետք չի անտեսել, սա դասագիր պիտի լինի, չգիտեմ ինչպես չպետք է լինել, հա, կամ ինչպես չգիտեմ, ես պետք է լինել, պետք է լինի պետության ղեկավար, ղեկավար չէ, ընդհանրապես, հա, թե չէ պետության ղեկավար է, դա արդեն պատոմասի, չգիտեմ ինչա, եւ այլն, այսպիսի հայտարարություններ, հաջորդը 5000-ից է խոսում, որ ինչ 5000, դուք քիչ առաջ դա էի ասում, դուք շատ ճիշտ ասեցիք, ասենք թե ճիշտ եք ասում, 5000-ի 3000-ը, 4000-ը եւ 10000, 12000-ի մասին է խոսում, տեսեք հարթ են տալիս պատիվունների, Թայկ Մամիջանյանը հարցում է, թե ինչու չեք հրապարակում, տրամաբանությունը կայանում է, ասում է, տեսեք ինչ պատասխանա տալիս, բայց ուզում եմ ասել, Նիկոլի պատասխանը, բայց ուզում եմ ասել, որ ընդամենը օրեր առաջ ձեր կուսակցության ղեկավար Սերժ Սարգսյանը իր հարցազրույցում ասում էր 5000 զոհ, որտեղից այդ տվյալը, դրանից առաջել է եղել իր ընտանիքի մի ուրիշ անդամ 7000 թիվ է հրապարակել, թիվը դարձել է շրջանառության մեջ, միջև հիմա կրկնվում է, տվյալներ ունեն, թող հրապարակեն։ Եվ ինքն ասում է 3736 ինչ որ, շատ հետաքրքիր է այս թիվը, որ ինքը ներկայացնում է, օրինակ պարկերի մեջ եղած այդ սև պարկերի մեջ եղած, հա, հաշվել է իրենց, հա, միջև հիմա որ պարկերի մեջ են, հաշվել է, չի հաշվել, կամ լավ գլխավոր ավանտյուրիստին հարց, եթե այդքան հստակ է, այստեղ չգիտեմ տարի ու կես բոլորն ասում ինչ չես հրապարակում, չէ՞ մի հատ ինչ որ կայ կոնկրետ անուն ազգանունը, ինչ ունենք, մենք եթե պետք քննարկենք նրա բոլոր ասածները, դրա նպատակը հիմա ասեմ, ես նստում եմ, հանրությանս էս ներկայացնում, դրա նպատակն էլ դա է, որոշել է, որ բոլորը հանցագործ են, բոլորը մեղավոր են, դա այդպես է, եթե հանցագործին չեն դատում, ան ինքը հակառակը, խնդիրը նա է, որ իրոք մենք ստիպած ենք, պարտադրված ենք հանրությանը ներկայացնել իրական վիճակը, որովհետև ինքը իրոք մոլորեցնում է մարդկանց, եվ շատ-շատերին թվում է, որ այո, իհարկե ճիշտ է ասում, այսպես չի, այսպես է, եւ ոչ ոք չի ուզում մտածի, թե նրա մասի, թե լավ, իսկ 4000 զոհը, որը դուք հաստատում եք, 4000 զոհը քիչ է, մեր սերնդի համար 10000 կորոնայից 4000 է ձեր ներկայացած, ասում եմ, այն պարզ է, որ կամ այդ ձեր ասած, երբ որ ուրեմն բոլորի վրա դրվում է 5000 դրամ, չգիտեմ 10000 դրամ կամ գներն են այսպես աճել եւ այլն, սա ինչին է վերելու, սա վերելու է մի բանի, որ էլի նորից արտագաղթը շատ ավելի մեծ տեմպերով չի վերելու, արդեն այդ վիճակում ինքն իրան կա արդեն, բայց այդ հլա մի բան էլ ավելանալու է, ուրեմն կնշանակի ավերում ենք մեր պետությունը, հիմա հերթական մի ինստիտուտը, որը այդ օրը ասվեց իմ պատասխանելով Արցախի հետ կապված խնդրի վերաբերյալ, հա, ուրեմն ասում է, որ հայելային, հա, հետ քաշում, ուրեմն առաջինը ինչով է հիմնավորում, ասում են սովետական տարիներին եղել են հաստատված սահմաններ եւ դելիմիտացիա է արվել, սուտ այնքան, որ կամ անգրագիտություն, որը նույն բանն է, որովհետեւ խորհրդային միությունում չի եղել հաստատված սահմաններ, եղել են ադմինիստրատիվ սահմաններ, որոնք շատ ժամանակ փոփոխվել են, եւ առավել եւս որ դելիմիտացիա չէր կարող լինել, որովհետեւ ընդհանուր պետության մեջ ի՞նչ դելիմիտացիա, հասկանում եք այդ աբսուրդը, այս անգրագետին, որը որ ասում ես մի ազա այդպես բաներ, երկրորդը Ռուսաստան, Ղազախստան, Հայաստան, Վրաստան, ի՞նչ է դա, Ղրղստան, Տաջիկստանը այսօր, Ղրղստան, Տաջիկստանը այսօր պատերազմի մեջ է սահմանների համար, այս մեկ, երկրորդը ասում է ԱՊԵ երկրների, ուրեմն միությունը, որ ձևավորվեց, բոլորը ճանաչեցին իրար սահմանները,
Ուրեմն չէին կարող ճանաչել, զուտ էին պատճառը, որ Ալինորից կրկնում եմ, այդ սահմանները դեռ չճգրտված չէին։ Մեկ։ Երկրորդը, եթե դու այս տրամաբանությամբ ես խոսում, բայց ո՞նց է իր Ստեփանակերտում կանգնում, ասում, որ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Եթե դա էր տրամաբանությունը, հիմա Արցախը Հայաստան է, թե Հայաստան չի։ Եվ ում ես ասում դա, այսինքն ասում ես Ալիևին, որ ինքը գա ասի, թե տեսեք հենա ձերս այսպես կոչված ղեկավարը ասում, որ Արցախը մեր տարածքում է։ Դա է նշանակում։ Բայց եթե հաստատված էին այդ սահմանները, այդ դեպքում էլ Մինսկի խմբի համանախագաներ ինչի էին ստեղծվում, էլ ինչի էին Արցախի հարցով ես 30 տարի զբաղվում, էլ այդ որտեղ է տեսած այդպիսի բան, որևէ կոնֆլիկտի վերաբերյալ, որևէ այդպիսի տարածքային վեճի վերաբերյալ, իսկ դա ինչ-որ չափով տարածքային վեճ է։ Չկա, որպեսզի ԵՀԱԿ-ը Մինսկի խումբ ստեղծված լինի, երեք ամենակարևոր համանախագահ երկրները լինեն համանախագահ, տենց բան չկա, ուրեմն կնշանակի մենք ունենք խնդիր, եւ այդ հարևանին պետք է պարտադրենք, որ նա ճանաչի նրա անկախությունը Ադրբեջանից։ Առ այսօր Հայաստանը չի կարողանում պարզ լեզվով բացատրի հանրությանը, միջազգային հանրությանը, որ Արցախի Հանրապետությունը ձևավորվել է օրինական ճանապարով եւ դուրս է եկել Ադրբեջանի կազմից եւ չի խախտել նրա տարածքային ամբողջականությունը։ Այս փաստը մինչեւ չհաստատվի հայերի կողմից, ոչ ոք չի ճանաչելու նրա սուբյեկտայինությունը։ Հիմա հաջորդը, որ ասում է, այդ հայելային, այսպես ասած, մոռացարը այնգեր, որ ասում ես 41 կիլոմետր Հայաստանի տարածքները նրանք զավթել են։ 41 կիլոմետր զավթած մնացել է մայիս ամսից, հա, այդ հլա դեռ իր ասացով, հլա չգիտենք իր խոսքով, այո։ Այդ ո՞նց ես դու հայելային հետ գնալու։ Եվ ուր ես գնալու հայելային։ Դա, այո, դա իսկապես է, եւ ես ամբողջը գալիս եմ մի հատ սովորական ժողովրդի ականջին հաստում, թե իբր թե բայց տեսար ինչ ասես։ Լավ բան ասում, ասում ես, հայելային անցնենք։ Բա դու Սյունիքում ո՞նց ես հայելային հետ գնալու։ Դե մի հատ ու գնա տեսնենք։ Հա, դե մի հատ գնա հայելային, մի հատ գնա։ Կամ Տավուշում ո՞նց ես գնալու։ Ադրբեջանի տարածք մտի տենց հայելային։ Այո։ Կամ ադրբեջանցիները թող հայելային։ Դու ես ամբողջը։ Դե բանա, դեբիլների համար է, էլի տեսնել։ Հա, որպեսի առավել եւս որ սահմանների վրա կանգնեն, ո՞ր սահմանների վրա։ Եթե դու հլա դեռ սահմանները չես ճշգրտել, ո՞ր սահմանների վրա ես առաջարկում կանգնեն այսպես կոչված խաղապակ, ամ չգիտեմ, սահմանապահուժը։ Որտեղ որ Ալիևը ուզի։ Ուրեմն, այս մակարդակով, որտեղ որ Ալիևը ուզի, հասկացում եք։ Այս մակարդակով լինել պետության ղեկավար, սա ծաղրանք է ուղղակի։ Ծաղրանք չէ, դա ողբերգություն է։ Եվ մեզ համար ողբերգություն է, աշխարհի համար ծաղրանք է։ Եվ պատահական չէ, որ քեզ հեգնանքով խոսում են քո մասին, այդ։ Հա, իդե լավ է դիեկակ, հա։ Որովհետև կարծում եք պատահական է։ Չէ, իհարկե պատահական չի։ Լուկաշենկոն որ քեզ ասում է, գնում այնտեղ հատուկ այդպեսի բան, չէ, պատահական։ Ուրեմն ֆարզ ասեմ, հա, Սալավյովը որ ուզենար հաներ այդ նախադասությունը, ես հանգիստ կհաներ։ Ուրեմն քեզ ուրիշ բան էին ուզում ասել։ Առավել եւս որ այնտեղ ասում է Նիկոլ Վովայեվիչ, это уже видео։ Հա, Լուկաշենկոն երբ որ ասում է, որ ում են իրենք պետք, ինքը ասում է, Նիկոլ Վովայեվիչ հետ արդեն տեսել է եւ հասկացել է։ Հա։ Ինչ են հասկացրել քեզ։ Որ դու ոչ մեկ ես, ոչ մի բան քեզանից կախված։ Այստեղ շատ կարևոր հանգամանք, եթե լիներ միայն Նիկոլ Փաշինյան, ես հետարապես դրա մասին չէի խոսի։ Բայց երբ որ Նիկոլ Փաշինյանը այսօր Հայաստանը ներկայացնում, մեզա ներկայացնում մարդկանց, որոնք արժանապատվություն ունեն, որոնք երբևիցե թույլ չեն տվել, որ որևէ մեկին թույլ տան, որպեսզի ինքը նրա արժանապատվությունը կպչի։ Բա որտեղ եք դուք։ Դե դու նույն ձևով հեգնանքով մի հատ հանդես արի, իրան մի բան ասա, տեսնեն կարող ես։ Տեսնեղ ես կարողանում մենակ մարդկանց ձերբակալես, որովհետև քեզ հետ լավ չեն վերաբերվել, այսպես ասած, ճակերտներով։ Այս դիսի իրավիճակը երկար չի տևելու, ախր ես զարմանում եմ միշտ անցյալ իշխանությունների վրա էլ, բոլոր երեքի վրա էլ զարմացած էի, ասում էի, լսեք, հասկացեք, ունեմ իրա կողմի դեր, այսօր չեմ գրում իրա, սա սրան, սա ոչ մեկին չեմ դնում, բայց բոլորին եմ ասում, որովհետև
ասում էին կաթիլ, կաթիլ, գալու է հաստի մի իրավիճակի։ Սրան ավելի շատ է։ Հավացակություն ուներ, չգիտեմ, այդպեսի բան ասել։ Ես թե գուզ առաջի կամ երկրորդ նախագահին ասել, թե դու ես կենսապահ։ Ես էլ չեմ համատում։ Ես ասում եմ, որ ժողովրդի դժգոհությունը, երբ որ սկսվում է կուտակվել, միշտ իմացեք, այսօր չեղավ վաղնա լինելու։ Իրենց տվում էր, որ այսօր փողոցից քշեցին ժողովրդին գնաց, ճո վերջացավ, ամեն վերջացավ։ Ինչ ամբարտակված, ինչ ինքնավստահ, ատել ինքնա խորտու։ Ուրեմն, փոխանակ բան ամոթից դուրս չգան, բան։ Այս պահին այսպիսի իրավիճակ է, ես ուզում եմ սա պարզ բացահայտ ասեմ, հա։ Տեսեք, ամեն ինչ ավարտվելու է, երբ որ Ռուսաստան, Միացյալ Նահանգներ եւ Չինաստան իրար հետ պայմանավորվեն։ Պրոցեսը գնում է, ասաց Գորբաչովի։ Այդ պրոցեսը ավարտվելու է մարտ ամսվա վերջին, որից հետո այդ բաժանելու են բոլորը իրենց այդ գոտիները, պարզ երևում է դա արդեն, ով որ չի հասկանում քաղաքականությունից, այդ իր դժբախտությունն է, որից հետո այն անպետք մարդկանց, որոնք էլ իրենց պետք չեն, գլխավոր անպետք մարդուն հեռացնելու են, որովհետև այն նոր աշխարհակաղակական համակարգը, որը ձևավորվում է այսօր, այդ սովորական մարդկանց համար է թվում, թե հեսա պատերազմ, հեսա ես, ոչ, ամերիկացիները փորձարեցին գազային շուկան իրենց ձեռքը վերցնեն, եվրոպական, վերջ, Ուկրաինան օգտագործեցին այդ որպես պատրվակ, ոչ ոք, բոլորը շատ լավ հասկանում են, որ ոչ ոք Ռուսաստանի հետ պատերազմի չի գնալու, ո՞ իրանք ինքնասպան չեն ուզում ընդեն, Պուտինը դրա համար էլ ասեց, ուզում եք Ռուսաստանի հետ կռիվ գտակ, ուրեմն այս ամբողջ աղմուկը վերջացավ այն ժամանակ, երբ որ Սի Ցինպինն ու Պուտինը Պեկինում հայտարարեցին համատեղ, որ այսպես է լինելու, ՊՍԱԿ-ին այսպես կոչված։ Ես ինչ եմ ասում, ես որոշ բաները, որոնք որ ես քաղաքականությամբ այսպես կոչված բաղողների համար եմ, ՊՍԱԿ-ին ասես, մենք ոգևորված ենք Մակրոնի և Պուտինի բանակցություններից։ Ինչու, այդ ինչ պատահեց, այն ինչ ասեց Մակրոնը այնտեղ, որ հանգած ոգևորվեցիք։ Այսինքն պարզ դարձավ, որ այսպիսի խնդիր է լուծվելու։ Դոնբասը պետք է ստանա ինքնավարություն, Ռուսաստանը դրանով կբավարարվի, նրանք էլ կասեն Ուկրաինային, դե այսքան ինչքան կարողացան, այո, տենց է լինելու։ Իրենց կազմում։ Հա, նոմինալ իրենց կազմում։ Այսինքն աշխարհը լրիվ ուրիշ ճանապարհով է գնում։ Իսկ այստեղ, եթե դուք հանգարց շարունակեք Թուրքիայի հետ ձեր սիլիբիլիները անել, տեսեք ինչ է ասել երեկ Ադրբեջանի հետ խաղաղության համաձայնագրի կնքումը եւ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը Հայաստանի ներկայիս կառավարության նպատակներից է, հստակեցնում է, դեռ Հայաստանում եւ նրա սահմաններից դուրս մի կողմից փորձում է տպավորություն ստեղծել, թե ինչ որ մեկը իր կանքը պարտադրում է Հանրապետությանը, իսկ մյուս կողմից Հայաստանը խուսափում է գոյություն ունեցող օրակարգից, սակայն Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրումը Թուրքիայի հետ հարաբերությունների կա։ Այս մարդը կյանքի իմաստն է, կյանքի նպատակն է, այս ամենի ամրագրումը մեր կառավարության նպատակն է, միաժամանակ պետք է նշել, որ դա եղել է և նախկինում և ուրեմն ոչ ոք խաղաղությունից չի հրաժարվել երբևիցե, բայց երբ որ խաղաղությունը քեզ պարտադրում են իրենց պատկերացմամբ, այն կորուստներով, որը դու պետք է ունենաս, ուրեմն այդպիսի խաղաղությանը երբևիցե չեն համաձայնվում։ Ես ուղղակի ավարտեմ այդ միտքը, որ երբ որ ասում եմ, վեցա գալիս է այդ ժամանակը, ապրիլ ամսին, հավանաբար այդ բոլոր փոփոխությունների ժամանակն է, ամենաճիշտը կլինի, որպեսզի հիմա հասկանալով այդ ավարտը ինչպես է լինելու, նախապատրաստվել հեռացման, գնալու, հեռացում բարի տոնը, գնալ, որովհետև եւ ձևավորել, անգամ մասնակից լինել նոր իշխանության ձևավորմանը շատ թեթև, որովհետև ոմանք կան իրենց մեջ, ասում են, դուք չեք հասկանում, մեր առաջնորդը բթացնում է մեր հակառակորդին, ինքը ուրեմն շատ միրոպե լսեք, բթացնում է, այսինքն նրանք այնքան բութ են, որ ուրեմն իրենք չեն հասկանում, տեսա ինչ անում, հա լավ, բթացրել ես արդեն, լրիվ բթացրել ես, բայց ես այդ լետարգիկ քնից իրենք հեսա կարտանան, եթե դու բթացրել ես, ու դրա համար այս ժամանակն է եկել, երբ որ դու թողնես, ասես էլ չեմ կարող, ուրիշ ոչ մի բան չեմ կարող, որտեղ երբևիցե հայ ժողովուրդը թույլ չի տալու, ոչ որ Լևոն Տեր-Պետրոսյանին թույլ չտվեց, մինչև քեզ չի թույլ տալու Արցախը հանձնել թշնամուն, չեք թույլ տալու, դա միանշանակ է,
Ուրեմն ժամանակ, այդ ժամանակ հանգիստ վերկացավ գնաց, հիմա նույնը կարելի է առաջարկել այսօրվա այս իշխանությանը. Դրա համար ասում, ժամանակավոր կառավարությունը պետք է ձևավորվի եւ այո, պետք է գան արեստավարժ մարդիկ, կամ ունեցող մարդիկ, դուխ ունեցող մարդիկ, որը դուխ չունեք դուք ոչ մեկը։ Այո, ամեն ինչ, փորձ եւ այլն, ամեն ինչ, որպեսզի կարողանանք փոխենք այս իրավիճակը, իսկ փոխելու համար բոլոր հնարավորությունները կա, ռևանշ չենք վերցնելու, ռևանշը լավ բան չի։ Մենք գնալու ենք արդարությունը հաստատելու համար։ Եվ սա արվելու է անպայման, որովհետև ազգը երբեք չի կարող թույլ տալ 5000 տարվա պատմություն ունեցող ազգը մեկի պատճառով չի կարող իրան վերածնել, ժողովուրդ։ Դες բան չի լինում։ Բայց կյանքը ցույց տվեց, որ բացարձակ մեկը չէ, եթե սկզբում ասում էին, ասֆալտից կերած թափթփուկների որտեղից են գտել, հիմա տեսակ ժամանակը ցույց տվեց, որ ոչ մի պատահական մարդ չկա։ Արարատ Միրզոյանը խոսում է, ոնց որ Թուրքիայից եկած չգիտեմ ինչ, միչև մա չի ել մանը հերքել, որ Թուրքիայի գործակալա։ Ռուբինյանին Բաղդասարովը լսեցիք ինչ ասեց, կոնկրետ ներկայացնում է, այդ տեղը Թուրքիայում, այդ համալսարանի կենտրոնը գործում է գործակալն է։ Այս մարդը Թուրքիայից գործողվել է, մի հատ թողուս ած ինչով է զբաղված, կամ ած է բացահայտել, չէ՞։ Հիմա տեսնում եք այն մակունցը, այն ուսանողը ասեց, չէ՞, որ մեզ հատուկ տարել են հավաքագրելու, Արտուր ինչ է ռեկտորի անունը, չէ, Դարփինյանը, մեծ խոսում է Արմեն Դարփինյանը, բուծում էին այնտեղ հեղափոխական, չգիտեմ, ինչ որ թուրք գործակալներ էին բուծում այդ համալսարանում, բացահայտվեց, չէ՞։ Չէ, Ռուսաստանի դեմ էլ, Ռուսաստանի դեմ էլ հայտարարում են դեր։ Հիմա դուք տեսնեք, որ ոչ մի պատահական մարդ չկա։ Էրիկ Արարատ Միրզոյանը խոսում է, ոնց որ ասենք, բանա նկարագրով, բանա թուրքի, բանա ասենք աշխանում է, հայ թուրք։ Ռուսն ասում է դարվալիս, հիմա մի քիչ ոչինչ, էլի արդեն ահագին մնացին, բավարարվեն դրանով, որովհետև եթե ոչ, եթե իրենք ես գիտեմ, որ ծրագիր ունեն, բայց այդ ծրագիրը արդեն ավարտվում է, ես նորից եմ ասում, այդ իրենց կամքից դուրս է ախր, պետք է հասկանալ աշխարհը լրիվ ուրիշ իրավիճակում է գտնվում։ Եթե դա լիներ խորհրդային միության տարիներին, երբ որ մենք ամեն ինչը գիտեինք, որ վաղը ոնց է լինելու, 10 օր հետո, մի տարի հետո ոնց է լինելու, այդ բոլորը շատ հստակ դրված էր արդեն, համակարգ էր գործում, այսօր այդ համակարգը նոր է ստեղծվում, այդ համակարգի մեջ խորտակվելու է ուղղակի։ Դրա մասին է խոսքը գնում եւ հիմա ասում եմ, հիմա խնդիրը նաեւ որ ոնց անենք, ձևավորվի այնպիսի մի նոր քաղաքական թիմ, որը ձևա եւ կարողանա այս ամբողջը։ Ես հանդես եկել Պարոն Սարգսյանը եւ Հրանտ Բագրատյանը, չէ՞, միասին եք։ Հա, բայց այդ չէ, հիմա դեք չէ, համենայնպես ես կարծում եմ, որ առաջիկայում մենք արդեն կոնկրետ բաներ կտեսնենք, չէ՞, Պարոն Սարգսյան։ Անպայման, մենք նպատակ ենք դրել, ասեմ ձեզ, լավ, որ ասում ենք, մենք նպատակ ենք դրել Արցախի հիմնահարցի վերաբերյալ ներկայացնել համայն հայության, այն հայության, որը այդ կարծիքին է, որ Արցախը ձևավորվել է, ասում եմ, օրինական ճանապարհով եւ այլևս երբևիցե չի կարող լինել Ադրբեջանի կազմում եւ վերականգնելու է դեօկուպացիա է լինելու նրա տարածքների։ Դա անպայման պետք է լինի։ Եվ ով չի համաձայնվի, դա այս ամենից դուրս կմնա, որովհետև Սփյուռքն էլ է նույն կարծիքին։ Սփյուռքի բացարձակ մեծամասնությունը այս կարծիքին է, եւ բոլորը հասկանում են, որ եթե Արցախ չեղավ, Հայաստան չի լինելու։ Արցախը Հայաստան չեղավ, այլևս հայությունը չի լինելու։ Եվ դրա համար պետականություն պահելը այդպես չի, որ ես մի կտորը տամ, ոչինչ, Երևանը պահեմ։ Դե գնաք ու բնակարանի այն հատվածը դուր ու խոհանոցում նստի, օրինակ, տեսնեմ կկարողանաս դիմանաս այդ ամեն ինչին։ Այս ամբողջ իրավիճակը զավեշտ է, դրա համար ասում եմ, մենք շատերին թվում է, թե որ տեսեք, ինչ են ասում, նորմալ պետություն ենք ստեղծում, ասում եմ, այդ որ նորմալ պետությունն է, ներսում ինչ եք անում։ Քաղաքապետարկյալներով, մարդկանց, այո, տերրորից զատ, ես վերցնում եմ այն սովորական գյուղացուն, որը բերում ասենք իր ապրանքը այստեղ վաճառելու, մի ինչ որ փոքր խախտման համար 5000 դրամ պետք է վճարի կամ 10000 դրամ, դուք հասկանում եք ինչ է կա։
դուք հատուկ եք անում դա։ Որովհետև եթե այդ մարդը պիտի այդպիսի մի հատ վճար անի, ուրեմն կնշանակի այլևս չի կարողանա իր ապրանքը իրացնել։ Եվ թուրքականն այդ գյուղատնտեսության ապրանքները լցված, ահա զանգել էին մեզ հայերենի տեղի զանգարել, որ վերել են, այդպես դատարկում են, եւ 1-2 այս տերեր, տնորեններ ասել են, որ համաձայն չեն եղել, ասել այնպիսի ճնշում ու տերոր ա եղել, որ ստիպված համաձայնել ա, որ տեսեք, ցավոք չէ մեր այդ առևտրական հատվածը ժողովրդի, որը որ իսկապես առևտրով է զբաղված, իրենց համար դա մի մանանա էր, որ Թուրքիայի սահմանը բացվում է, որ իրեն կարող են գնալ նորից Թուրքիայից ապրանք բերել։ Այդ գյուղատնտեսությունն ինչ ա լինել։ Դե իսկ ուրիշ պետություններ, ուրիշ խելոք պետություններ, երբ որ այդպիսի իրավիճակում էին հայտնվում իզոլյացիայի, իրենք զարկ էին տալիս իրենց ներքին արտադրությանը։ Դնում էին եւ գյուղատնտեսությունը զարգացնում էին այնչափ, որպեսզի հատկապես պարենային անվտանգությունը ապահովեն։ Հարցը ասեմ, ուրիշ ամեն ամենազարգացած երկրները։ Իհա, բայց գոնե ամենազարգացած երկրները դիտեց։ Ես մեր վրա եմ համատում։ Ասում են մենք աճ ենք ունեցել։ Ինչա տերի ունեն Եվրոպան, ինչա տերի ունեն Ռուսաստան։ Վրաստանը իսկապես աճա տալիս, իր տնտեսական աճը տալիս է, որովհետև չնայած այնտեղ էլ խայտարակ վիճակը աճարյան, գիտենք մենք։ Բայց ամեն դեպքում նրանք աճ են տվել, եւ քո սեփական արտադրությունը թողել ես, ընկել ես մյուսների, ուրեմն իմպորտեսանը, որպեսզի նրանք զարգանան։ Եվ ժողովրդի մի հատվածը վարակվում է դրանից։ Դա նշանակում է, որ դու ապագան տեսնես քո ժողովրդի ծառայ կամ անբան, ուրիշ բան չի կարող։ Ուրեմն ծրագիր չունեցաք տնտեսական։ Չկա։ Որովհետև անընդհատ հարկերի մասին են խոսում։ Հարկը ավելացնենք, հարկը այսպես հավաքագրենք, հարկերով պետություն չեն փոխում։ Երկրորդը, խոսեցին ներդրումների մասին, զրո։ Ներդրումներ, այնինչ որ ասում են ներդրում, դա խեղ կատակություն է։ Չկա ներդրում, որովհետև ներդրումը հետևյալն է. մի ամբողջ ուղղություն պետք է զարգացնեն։ Աշխատատեղեր ստեղծել, արտադրանք տալ, որը անպայման մրցունակ է, եւ դրանով առաջ գալ։ Չկա, զրո։ Ավանտյուրիստի մյուս հայտը 4 տարի արդեն իրենք իբր կառավարում են։ Երկրում իրական տերոր է, հա, պատերազմից հետո սկսել է եւ ամեն օր դրա մասին եմ խոսում, այսպես երկիրը ցեղասպանության տանելու հայրենաս զրկում, հողազրկում, 50,000 մարդ անոթ է բան, 10,000 ծո եւ այլն եւ այլն, այսպես կարելի անվերջ շարունակել, եւ այս ամենից հետո դուք տեսեք, որ չի հանդուրժում անգամ քննադատական խոսք։ Այո, իհարկե, բայց այդպեսին պետք է լինի։ Այսինքն ինքը փոխանակ ամոթից ասենք մտածելու բան, անգամ այս ամենի չանելով հանդերձ, ոչ թե դուք մի քննադատական խոսք ասեք եւ խոսքի ազատության առումով, եւ այս քաղբանտարկավները հիմա մենք ավելացնենք նաեւ սանոնս է հայ իրական տնից, ես չգիտեմ ուրիշ դեղեր որտեղ է, դատավորը որ որոշում է ազատական Աշոտ Մինասյանին կալանավորում է իրեն, այլ մյուսների մասին չեմ ասում, Խաչատրյանի քաղաքական։ Դա դարքիրա թե 2 տարի առաջ ինչի՞ էի կալանավորում։ Հլա բայց շատ խելոք բան ասեց երեք դեսպոտ Ալունյան Հայկը, Ալունյանը։ Այդ որ եվրոպական դատարանը մերժել է ձեր այդ դատավորների վճիռները, դա նշանակում է, որ նրանք հատուկ են արել, չէ՞, որ ստացել են այդպիսի գնահատական։ Դե բա նրանցից գոնե մեկին բա կալանավոր էի։ Բա ո՞նց եք ասում, չէ, նա ինչ որ գործողություն է կատարել, դրա համար մենք անում ենք։ Անեիք այն ժամանակ, երբ որ նա այդ գործողությունը արել էր, ոչ թե Աշոտ Մինասյանին ազատեց, այն էլ գրավով, որ ոչ թե ազատել է, գրավով ասել է, թե մինչև դատը մնա ազատության մեջ։ Ո՞նց կլինի։ Այդ փոքր, այսպես ասած, փոքրահոգի մարդ եք, որովհետև այդ դեսպոտիզմը, որը իբր թե ձեր կարծիքով այսպես հաղթող է, ոչինչ չի տալիս, պատմություն կա։ Ստալինի նման, Բերիայի նման մարդիկ են գնացել կորել, այ ինգերներ։ Եվ այս առումով այսօր կլինի վաղը լինի ինչ տարբերություն։ Կյանք տել դեռ երկար տևելու է։ Այնպես որ այստեղ ամեն ինչ կախված է նրանից, ոչ թե անընդհատ խոսենք ու խոսենք ու ոչինչ չանենք, այլ որովհետև այս ամբողջը գալիս է նրանից, որ միաբանությունը չի կայացել դեռ։ Հենց որ այդ միաբանությունը կայացավ, էլ ոչինչ չեք կարող դրա դեմ առնել։ Անհնար է, ժողովուրդը եթե իսկապես հասկացավ, ուր եք տանում մեր պետությունը, մեր ժողովրդին, մեր ազգին, էլ չեք կարողանա դեմ առնել, դա սուտ բան է։ Եվ այստեղ վերել հասնել, այ հիմա ծայրահեղ վիճակ է, առավել եւս որ միջազգային տեսանկյունից էլ նույնն է, որ ձեզ ասեն, թե դուք ու՞մ եք պետք, որ
Ով ասում, ում ասում։ Ես նկատել եմ այն ազգին, որը որ այսքան աշխարհով մեկ տաղանդներ ատել։ Հա, իրեն ասել, հասկանում եմ։ Ասեց հայ ժողովուրդ, իրեն ասում։ Ինքը չի վերել ասրել այս վիճակին։ Դե թող նախկինում էլ ասեն դուք ով եք, որ քեզից ինչ ա կապ։ Անունն էլ տվեց, ովը ովը էջ։ Հա։ Հա, ասեց։ Էնպես չի ասեց հայ ժողովուրդու կամ չգիտեմ ես ինչ։ Անունը կոնկրետ տվեց, որ ով այս պատուհասին վերել մեզ ասրել։ Ուրեմն Արցախի հարցը, ուզում եմ վերադառնամ դրան։ Արցախի հարցը այսօրվա դրությամբ ամենաարդյական խնդիրներից մեկն է մեր ազգի համար։ Արցախը չի կարող անտեր մնալ։ Չեն խոսում, է, դա Արցախ անունը չեն դա։ Արցախի հանրապետություն բառը չեն ասում։ Չէ, Արցախը Արցախ։ Լեռնային Ղարաբաղ։ Էդտեղ չեն ասում, պարոն Սարգսյան, դա էլ չեն ասում։ Լեռը, լեռը։ Այն բարակային երբ որ բան։ Ուրեմն Արցախի հանրապետությունը դա ձևավորված սուբյեկտ է։ Այլ հարց է, էլի եմ ասում այն մյուսների համար, որոնք գրագիտությունից հեռու են, որ այդ սուբյեկտայնությունը դեռ այսօր Հայաստանի պատճառով հաստատված չի միջազգայինորեն։ Ուրեմն սուբյեկտայնությունը ինքը ձեռք է բերել օրինական ճանապարհով։ Այսինքն այդ սուբյեկտայնությունը մեկն է այսօրվա դրությամբ, դա Ադրբեջանից անկախ գոյատևումն ու հարատևումն է։ Սա փաստ է։ Այս փաստը դե յուրը պետք է առաջին հերթին հաստատի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, որին մենք առաջարկել ենք արդեն 7 ամիս է, փորձում ենք անգամ մի քիչ բացատրել, թե հանուն ինչի նրանք այդ գայլը պետք է անեն։ Չի ստացվում։ Ուրեմն թե գետեք կամ ուղակի, չգիտեմ, հատուկ իրոք ծրագիր եք անում։ Երկուսը միասին։ Ուրեմն դրա համար ասում եմ, Արցախը չի կարող մնալ Հայաստանից դուրս։ Արցախը իր ինքնորոշման իրավունքը հիմա պետք է օգտագործի, երբ որ հաստատվի, որ նա օրինական ճանապարհով դուրս եկել Ադրբեջանի կազմից։ Սա շատ կարևոր ներբություն է, որը չեն կարողանում հասկանալ շատ շատերը։ Հենց որ դա դե յուրը հաստատվեց, նոր ինքնորոշման իրավունքով Արցախը կորոշի միանում է Հայաստանին, իսկ դա է մեր նպատակը, միացումը պետք է լինի, կամ հանկարծ կարող է պատահի, որոշի թե ինքը մնում է որպես առանձին անկախ պետություն, որը քիչ հավանական է իհարկե, բայց սա պետք է կայանա միայն այն ակտից հետո, երբ որ արդեն ազգային ժողովը հաստատի, որ այո, ինքը ճանաչում է, որպեսի Ֆրանսիան, որ արդյոք ասում եք, բախի Ֆրանսիան չի ճանաչում, ի՞նչ է ճանաչի։ Դուք ի՞նչ եք ճանաչել, որ Ֆրանսիան ճանաչի։ Ուրեմն դուք պետք է այդ ամենը փաստարկված տաք, մենք ունենք ամբողջ իրավական փաթեթը, բոլոր փաստաթղթերի իրավական փաթեթը, որը բազմիցս ներկայացրել ենք։ Հիմա հարցը հետևյալն է։ Դրա համար է, որ Արցախը պետք է հիմա նորից ակտիվանա ինքը, եւ Արցախը պետք է ուշը դնի իր վրա, մեզ վրա, մեզ էլ իրենց վրա, մեր ազգի վրա։ Չէ, դե դրանց, այո, չէ, ես խոսում եմ ազգի մասին, որը որ միանշանակ ես ուղղությամբ ամեն ինչ պետք է անի։ Այո, մենք նպատակ ունենք համահայկական համաժողով հրավիրը, որը Արցախի հարցով պետք է զբաղվի, որը պետք է աշխարհին ցույց տա, որ հայությունը միավորված է եւ հայությունը ունի իր միասնական դիրքորոշումը այս հարցի վերաբերյալ, որ ինքը չի զիջելու Արցախը։ Ինչ պատահեց, ախր եկեք պարզ խոսենք, հիմա արդեն հանձնում էին, չէ՞, նոյեմբերի 7-ին արդեն ժողովրդին Ստեփանակերտից հանում էին։ Եվ եթե ռուս խաղապահ, այսպես ասած, այդ զորքը չկար, այդ հատվածն էլ էին տալիս։ Հիմի ոնց է բացատրում այս ամենը։ Այսինքն Պուտինը պիտի որոշեր, որ այս հատվածը գոնե պահեն, իսկ հիմա էլ հարց բաներ են ասում, հա, որի պրտե նրանք արեցին, սենց արեցին, դուք լավ ձեզ հայլու մեջ նայեք, տեսեք ով արեց այդ ամեն ինչը։ Դրա համար այս տեսակյունից Արցախի հիմնահարցի կարգավորման գործընթացը այսօր ամենաարդյական խնդիրն է։ Ովքեր կհասկանան, կարգան կմիանան, մենք միշտ ուրախ կլինենք։ Սա է հիմնական մեր նպատակը։ Որ ասեցիք թմբիրի, ասում են, որ թմբիրի մեջ են, հա, ճշնամին։ Չէ, ասում են մտածրել է։ Հա, մտածրել է։ Ինքը հատուկ մտածնում է իրեն։ Երանի իրենք էլ այդպես մտածած վիճակում լինեին, բայց ասենք կարողանային իր Ալիևի նման ասել ալկոգոլիկ
Կախրած ու, չէ, կամ ասեն Բաքուն իմնա, չգիտեմ ինչ արբանը։ Հակառակ բանն է, էլի դուք չեք կարող։ Չէ, չէ, տենց բան չկարող ասես։ Չէ, ինքը կուլա տալիս, որի բրդե նրա համար, որ ժամանակ ա շահում։ Շատ բալի։ Հա, հեսա կտեսնեք եւ այլը։ Բոլոր նվաստացումները տանում ա եւ երրորդ։ Ուրեմն չկա այդպիսի բան, եթե դու արդեն անընդհատ զիջել ես։ Այ հենց այդ է հարցը, եթե դու արդեն զիջել ես, ուրեմն դու պետք է հետո ասես, եթե դու իսկապես մտածրել ես, ասես էլ այլ ուրիշ բան չեմ կարողանեմ թե չժորտից, եսի պատար-պատար կանի, ես գնացի։ Թող գան մյուսները, որոնք բան, էսը եթե դու մտածրել ես, եթե դու ծրագիր չես կատարում, այ ես դրա համար եմ ասում, եթե դու համարում ես որ ձեր առաջնորդ այդքան խելացի, խորիմաստ բաներ է անում, ասեք որ քրիտիկական պահ արդեն եկել է։ Վերջ։ Այսօր քրիտիկական պահ, այսօր եկել է։ Դրա համար էլ արդեն հետ նահանջը միայն մեկն է։ Ոչ թե տարածքներ, այլ անձերի նահանջ, հերացում։ Որպեսզի կարողանանք այս իրավիճակը փոխենք։ Այդ դեպքում ամեն ինչ կգա իր տեղը։ Ավարտում ենք ավանդականների հետ կապված քննության երկու խոսք ասել։ Դե գիտեք, հաշվել են նորից կալվածքի նորից, բոլորին։ Սա ասեցի փոքրահոգի եւ մեկ անդրադ հետաձգվում է, որ պահեն կալանքի տակ։ Փոքրահոգությունը մեկ, երկրորդը վախն է, երկուս վախ։ Չէ, իրական վախ է։ Այս տղեկը կարողա դուրս գան, չգիտես, ինչ-որ բաներ անեն եւ այլն։ Այս տղաները, որ դուրս գան, հայրենիք են պաշտպանել։ Այդ վստահաբար է, որովհետև այդպեսին է նրանց կենսագրությունը։ Մեր։ Հա, չէ, դրա համար։ Դե դրա համար ասում եմ, ուրիշ երկ չկա, ոնց է լինի այդ ավո։ Բայց դրանք ովքեր որ կամակատարեն, այդ ես դրանց շատ եմ խրճում։ Նողկալի վիճակում են իրենք։ Այս կամակատարությունը, մի կտոր հացի համար, մի կտոր Պաշտոնի համար ոները, քնիչները, ոստիկանները, ոչինչ ձեզ չի արդարացնել, դուք ձեր առաջ չեք արդարանալու։ Սա ամենագլխավոր հարցն է։ Մարդը ոնց ուզում է լինի, ինքը իր խղճի առաջ ինքն է պատասխան տալիս։ Բայց այդ պատասխանը դուք եք տալու, կարճացնելու եք ձեր կյանքը, շատ վատ վիճակում եք հայտնվելու, փախարակելու են ձեզ, ամեն ինչ լինելու է։ Մարդը պետք է արդար ապրի։ Ու ուզում եք ես փելադրի, ինձացում են բա մնայիք էլի այս համակարգում բան, ասում եմ, եթե մնայի, պետք է դառնայի իրենց նման։ Իմ սկզբունքին համաձայն, ավելի լավ է ես հեռանամ։ Ինչ ունեք դատավորներին ասել։ Հիմա տեսեք, դատավորին ինչ ասեմ, դատավորը ընդամենը իր անունը, որը դատավոր է, ինքը պարտավոր է դրան համապատասխան լինել։ Ուրիշ ոչ թե ասում ենք ալանավորելու։ Դա անգամ եթե քեզ բան։ Այդ իրան այդտեղ նստած է դրան։ Անգամ եթե, այո, իհարկե։ Միայն դրա համար 95 թվականից դրա այդ դերակատարություն ունի։ Դրա համար էլ ասում եմ, հիմա եթե դրա համար եք դրանից պիտի վախենակ ու ձեր սկզբունքին դավաճանեք, դա ավելի լավ է։ Չասեմ ինչ արեք, էլ։ Շնորհակալություն։ Իբրեւ դեմոկրատական ուսուցչական նախագահ Արամ Սարգսյանը, քիչ ած մենք կլինենք ու եթերում իբրեւ լինելու նախկին վարչապետ Խոսրով Հարությունյանը։ Շնորհակալություն։